Օրեր առաջ տեսանք եվրոպական գրեթե բոլոր երկրների ղեկավարները այստեղ են, մեկ պատվիրակություն ես չեմ տեսել, ոչ մի էջմիածնեցի չի տեսել, մեկ պատվիրակություն, որ գա Մայրաթոռ եւ մեր հոգեւոր հայրերի հետ հանդիպում ունենա։ Սա, անկեղծ եմ ասում էլի, սա խայտառակություն է։ Սա խայտառակություն է, որովհետեւ լինելով, պատկերացրեք, առաջին քրիստոնյա ազգը, առաջին քրիստոնյա պետությունը, չունենք գեթ մեկ պաշտոնական պատվիրակություն, որևէ երկրի ղեկավար, ով այցելեց այս ընթացքում Մայրաթոռ։ Իհարկե, բոլորը պետք է մասնակից լինեն, որովհետև այսօր ես նայում եմ, որ մեր երկիրը հիվանդ է։ Անկեղծ եմ ասում, պետք է այս երկրի բուժում է պետք։ Իսկ մենք մեր թիմով պատրաստ ենք այդ բուժման մասնակիցը լինելու, առաջամարտիկը լինելու, ջանք ու եռանդ չդնելու, որպեսզի կարողանանք իրականացնել։ Մանավանդ ես ասեմ, որ մեր թիմի առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը արդեն մի քանի անգամ, կարելի ասել, այդ փորձն ունեցել է։ Մեկ անգամ եղել է դա Արցախում, այդ փորձը, երկրորդ անգամ եղել է 98-ից 2008-ին արդեն Հայաստանի Հանրապետությունում։